Հովհաննեսյան, ներկայացրեք այս տարվա 4 ամիսների ընթացքում հայրենադարձության ինչպիսի միտումներ ունենք։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Պետք է նշեմ, որ այս ընթացիկ տարվա 4 ամիսներին արդեն իսկ մենք Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակը ստացել է շուրջ 4000 դիմում, նամակագրություն, զանգ եւ այցելություն, որոնք վերաբերում են հայրենադարձության գործընթացի տարբեր խնդիրների, նախ եւ առաջ մեծամասնապես քաղաքացիություն ձեռք բերելու ընթացակարգերին, փաստաթղթերին, աջակցությանը, այնուհետեւ կրթական հաստատություններում դպրոցներ, մանկապարտեզներում մեր հայրենակիցների երեխաներին տեղավորելու հարցերին, առողջապահական խնդիրներին, բիզնեսի տեղափոխության հարցերով խորհրդատվություն անցկացնելու, մաքսային սահմանով անձնական օգտագործման բեռները Հայաստան ներկրելու հնարավորության մասին եւ այլն։ Այս իմաստով կարող ենք արձանագրել, որ մենք արդեն իսկ առաջին 4 ամիսներին գրեթե մոտենում ենք նախորդ 2021 թվականի այն ցուցանիշներին, որոնցով Սփյուռքի տարբեր համայնքներից հայրենադարձվել պատրաստվող կամ հայրենադարձվելու համար իրենց աշխատանքները պլանավորող ընտանիքների դիմումների քանակներ։ Այո, իհարկե ռուս-ուկրաինական այս բարդ իրավիճակի հետ կապված ակտիվացել է նաև Ուկրաինայից եւ Ռուսաստանի Տաշնությունից մեր հայրենակիցների Հայաստան ներգաղթի գործընթացը, ինչպես նաև մեծ քանակով հետաքրքրվում են Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիական ձեռքբերման, կացության տարբեր կարգավիճակներ ձեռք բերելու, ընդհանրապես կյանքը Հայաստանի Հանրապետություն տեղափոխելու հարցերով։ Ընթացիկ տարվա 4 ամիսներին արդեն իսկ մենք իրականացրել ենք խորհրդատվություններ մեծ քանակով, իրականացնում ենք մեր նախորդ տարիներից եկող ծրագրերը, որոնք նույնպես որոշակիորեն միտված են հայրենադարձության գործընթացի ակտիվացման եւ խթանմանը։ Օգտվելով առիթից կցանկանայի նաեւ կարճ անդրադառնալ այն ծրագրերին, որը իրականացնում է Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակը, դրանք հանդահայտ են նախ եւ առաջ քայլ դեպի տուն ծրագիրն է, որը շուտով մեկնարկելու է հունիս-օգոստոս ամիսներին 400 մասնակիցներ Սփյուռքի տարբեր համայնքներից, պատանիներ 13-ից 18 տարեկան Հայաստանում կանցնեն ուսումնաճանաչողական ծրագիր, եւ այդ 400 տեղի համար այս պահի դրությամբ մենք ունենք 950 դիմում։ Մյուս կարևոր ծրագիրը, որ իրականացնում է գրասենյակը, դա Իգորց ծրագիրն է, պետական համակարգում Սփյուռքի մասնագետների ներառման ծրագիրը մեկամյա, եւ այս ծրագրով պետք է նշենք, որ 50 տեղի համար ունենք շուրջ 300 դիմում շուրջ 30 երկրներից եւ պետական շուրջ 25-30 գերատեսչություններ հայտ են ներկայացրել այս կամ այն մասնագիտությամբ մասնագետի փնտրտուքի համար։ Մյուս կարևոր ծրագիրը դա Սփյուռքի երիտասարդ դեսպան ծրագիրն է, որը մեկնարկելու է սեպտեմբեր ամսից, նրա հայտերը արդեն իսկ ընդունվում են շուրջ 20 տեղի համար Սփյուռքի տարբեր համայնքներից, համայնքային կառույցներում ներգրաված ակտիվ երիտասարդները կարող են Հայաստանում անցնել երկշաբաթյա խորացված ծրագիր, ճանաչելու Հայաստանը, ճանաչելու պետական համակարգը, ընդգրկվելու այդ ամբողջ աշխատանքներում, որպեսզի հետագայում կարողանան Սփյուռքյան համայնքներում ակտիվորեն պապանել կապը հայրենիքի հետ եւ ինչու ոչ նաեւ առանձին ծրագրեր իրականացնել Սփյուռքի հանձնակատարի գրասենյակի հետ։ Մյուս կարևոր ծրագիրը, որը ընթացքի մեջ է, դա Սփյուռքի ներուժի քարտեզագրման ծրագիրն է, սկսվել է նախորդ տարվանից եւ այժմ ընթացքի մեջ է։ Եվ կուզենայի նաև առանձնահատուկ նշել հայրենադարձության եւ ինտեգրման կենտրոնի այս ծրագիրը, որի նպատակն է Հայաստանում ունենալ համապատասխան ենթակառուցվածք եւ ապահովել հայրենադարձների մեկ պատվանի սկզբունքով աշխատանքների իրականացումը, դրանց արդյունավետության բարձրացումը եւ ընդհանրապես հայրենադարձության գործընթացի բարձրացումը։ Մենք հուսով ենք, որ այս ընթացիկ տարվա մեջ վերջապես կբացենք այդ գրասենյակը եւ մեր աշխատանքները ավելի համակարգված հունով կտանենք։ Իսկ ինչ վերաբերում է Սփյուռքից հայրենադարձության գործընթացին եւ որոշ ստատիստիկ տվյալներին, ապա կցանկանայի նշել, որ 2021 թվականին մենք ունեցել ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ձեռք բերած շուրջ 7300 հայրենակից աշխարհի 45 երկրներից։ Կցանկանայի նաեւ նշել առաջատար երկրների ցանկը, նախ եւ առաջ դա Ռուսաստանի Տաշնությունն է, 2000-ից ավելի մեր հայրենակից ստացել է Հայաստանի քաղաքացիություն, երկրորդ տեղում Լիբանանն է, շուրջ 2000 նորից հայրենակից, երրորդ տեղում Իրանն է, այնուհետև Վրաստանը, Սիրիան եւ Միացյալ Նահանգները։
Yemen երկրները անշուշտ մեծ թիվ են կազմում այս 45 երկրների ցանկում, նրանք 18-ն են եւ պետք է նշենք, որ բացի այս անցած տարի շուրջ 2070 մեր հայրենակից զրկ են բերել նաեւ Հայաստանի Հանրապետությունում մշտական կացության կարգավիճակ կամ հատուկ կացության կարգավիճակ, այսինքն հատուկ անձնագիր են ձեռք բերել, ստացել եւ անշուշտ դժվար է նշել, թե մեր այս հայրենակիցների որ տոկոսն է մշտապես բնակվում Հայաստանի Հանրապետությունում, բայց առնվազն ակնհայտ է, որ նրանց շուրջ կեսը Հայաստանում են եւ չպետք է մոռանալ հանգամանքը, որ շատերը ունեն երկկողակացություն, նույնիսկ երեք երկրների քաղաքացություն եւ իրենց կյանքը այսօր զարգացող, այսպես դինամիկ զարգացող աշխարհում կարգավորում են կամ կազմակերպում են 1 եւ 2 ավելի երկրներում, ուստի հստակ տարվա մեծ մասը նշել, թե հայրենակիցը որ երկրում է, ինչպիսի շարժ ունի, ինչպիսի սահմանահատումներ ունի, դժվար է ներկայացնել։ Պետք է նշեմ նաեւ, որ մենք նախորդ տարիներից եկող որոշ ծրագրեր ենք իրականացնում, այդ թվում մեր Սիրիա-հայ հայրենակիցների օժանդակության ծրագիրը, որը շուրջ 8-9 տարի արդեն իսկ իրականացնում ենք, եւ այս 4 ամիսների կտրվածքով շուրջ 30 եւ ավելի սիրիահայ մեր հայրենակիցներ պետական պատվերի շրջանակներում ստացել են բուժօգնություն, վիրահատություն, այդ կազմակերպել նրանց համար անվճար հիմունքներով։ Ինչ վերաբերում է Ուկրաինային, վերադառնալով թեմային, նշենք, որ պատերազմի կամ հատուկ գործողության սկսվելուց շատ ավելի առաջ Սփյուռքի հանձնակատարի Կրասենյակը ակտիվ կապի մեջ է եղել Ուկրաինայի հայկական համայնքների հետ եւ պատերազմի ամբողջ ընթացքում էլ այդ կապը պահպանվել է։ Դուք գիտեք, որ Ուկրաինայի հայ համայնքը մեծությամբ 4-րդն է աշխարհում, ունի շուրջ 400,000 հայ բնակչություն Ուկրաինան, եւս 100,000 հայ բնակչություն ունեին Ղրիմը, Դոնեցկը, Լուգանսկը միասին վերցված։ Պատերազմից սկսվելուց հետո իհարկե Սփյուռքի հանձնակատարի Կրասենյակը ակտիվ կապը պահպանել է մինչև օրս։